Վերջին 1-2 տարվա ընթացքում, հատկապես մայրաքաղաք Երևանում, կարելի է նման օրինակ երևույթների ականատես դառնալ, երբ ոստիկանությունը տարբեր հատվածներում Երևանի փողոցում հենց կանգնեցնում է մեքենաները և մանրակրկից զննում է կազմակերպում, դրանով առաջացնելով խցանումներ։ Պարզվում է, օրինակ, ըստ իրավական ոլորտի փորձագետ Վահե Գրիգորյանի, ոստիկանությունը իրավունք չունի նման զննումներ կամ ինչպես ժողովրդի մեջ են ասում ռեյդեր շմոն անի, եթե չունի համապատասխան դատարանի որոշում, քանի որ մեքենայի իրավական կարգավիճակը հավասարեցված է տան կամ բնակարանի կարգավիճակին։ Սա կարող է ասել միայն նրա մասին, որ իշխանությունը իր թուլությունն է ցույց տալի, ինչ որ մի բանից վախենում է։ Եվ պետք է անպայման բոլոր վարորդները և հասարակությունը իմանա և կանխի այդ ապօրինությունը, թույլ չտալով մեքենայի զննումը, եթե դատարանի համապատասխան որոշում չի ներկայացնի ոստիկանությունը, եթե չկա նման օրինակ որոշում, ուրեմն միայն մեքենան բացառապես տեսողական զննման ենթարկելու լիազորություն ունի ոստիկանությունը։ Ցավով պետք է ասեմ, որ եթե նման ձևի աշխատեր ոստիկանությունը մեր այսօրվա սահմաններում և թուրքը չկարողանար մտնել Հայաստանի տարածք, ես ավելի շատ ուրախ կլինեի, իսկ այս գործողությունները ոչ մի հային պատիվ չեն բերում։ Այո, մենք ուզում ենք օրինական երկրում ապրել, բայց երբ որ դռները, դարպասները Հայաստանի բացվել են և բոլորին զինաթափում են, ես համաձայն եմ մեծ մասի հետ, որ մեզ ուղակի թրքացնում են և աշխատում են միայն թշնամու ջրաղացին ջուր լցնելով։ Այս ռեպորտաժը հրապարակեցի Facebook-յան իմեջում և շուտով ոստիկանությունը հանդես եկավ պարզաբանմամբ։ Հավանական է շատ մարդիկ էին բորբոքվել ոստիկանության գործողություններից։ Ոստիկանությունը ներողություն էր հայցում, բայց և Կոչերանում իր հետ համագործակցեր։ Այնտեղ ինֆորմացիա էին տեղադրել, թե քանի հոգի էին բռնել, ինչ-որ ապօրինի զենքի հետ կապված տեղեկություն էին ներկայացրել, նաև թմրանյութ էին գտել, որ նկարներն էլ տեսնեք, կասեք, որ նույն գործողությունները ոչինչ չի փոխվում ոստիկանության աշխատանքի մեջ, նույնիսկ կարելի է շատ հետաքրքիր ձևով, մի քիչ սարկազմով նշել, օրինակ ավտոմատ էին նկարածրել, որտեղ կողքը խոտ է, բավական հետաքրքիր այս ձմռան կեսին այդ խոտը որտեղից, կամ կարար լիներ տաբելային այսպես կոչված զենք և նյութն էլ թմրանյութը ինչ-որ անձեռոցիկի, ճղճղած անձեռոցիկի մեջ։ Մի քիչ կրեատիվ եղեք ոստիկանություն, գուցե հետագայում հետաքրքիր ավելի ձևի ներկայացնեք։ Եվ այդ նույն գրառման պարզաբանման տակ քաղաքացիները ցույց էին տալիս, որ ոստիկանությունը նույնիսկ օրենք չգիտի զենքի կրման հետ կապված թույլտվության և երբ որ գործողություններ է արել, թույլ է տվել իրեն ավելորդություններ։ Ավարտելով ռեպորտաժս, անպայման ուզում եմ նշեմ, որ նման օրինակ առողջ քննադատությունը ենթարկվում էր նույն ոստիկանության Facebook-յան էջին ֆեյքային գրոհի։ Այդ ֆեյքերը նույնիսկ անձնական վիրավորանքներ էին հասցնում և ոստիկանության էջի վարողը չէր հեռացնում նրանց մեկնաբանություններ, այնինչ պետք է, որ դա արվի։ Այլապես մարդիկ այլևս չեն ուզում ոչինչ մեկնաբանել, իրենց շարից փորձանքից հեռու պահելու համար ոչ մտնում են համացած, ոչ մեկնաբանում են, ոչ էլ քննադատություն են հնչեցնում, բայց դա նորմալ երևույթ չի, առանց քննադատության մենք չենք կարող նորմալ հարաբերություններ կառուցել ոստիկանություն կամ սովորական քաղաքացի։ Ձեզ հետ էր լրագրող Նարինե Կիրակոսյանը, եղեք առողջ շարից փորձանքից հեռու։